Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, այսօրվա մեր խորհրդակցությունը նվիրված է Սյունիքի մարզի խնդիրներին։ Մենք այսօր պետք է քննարկենք հարցերի բավականին լայն շրջանակ։ Հայտնի իրադարձությունների բերումով Սյունիքի սահմանային միջավայրը էական փոփոխություններ է կրել, և մենք այսօր պետք է քննարկենք այն միջոցառումները, որ իրականացվում են Սյունիքի հատվածում Հայաստանի Հանրապետության անվտանգությունը ապահովելու համար։ Պետք է քննարկենք այն մինչ այժմ իրականացված աշխատանքները, և թե ինչպես պետք է շարունակենք այդ աշխատանքները և ինչ ուղղությամբ։ Իհարկե շատ կարևոր են նաև սոցիալ-տնտեսական կոմունիկացիոն խնդիրները, կարևոր են նաև բնապահպանական խնդիրները, և հարցերի բավականին լայն շրջանակ ունենք քննարկելու։ Բազմից եմ առիթ ունեցել ասելու, որ Սյունիքը համարում է մեր պետականության ողնաշարը, և մենք պետք է բոլոր միջոցները ձեռնարկենք Սյունիքում Հայաստանի Հանրապետության անվտանգությունը ապահովելու համար, որովհետև ոչ միայն Սյունիքում, ընդհանրապես ամբողջ Հանրապետության տարածքում, բայց Սյունիքը այս առումով ունի առանձնահատուկ նշանակություն։ Նաև պետք է քննարկենք, թե ինչ սոցիալական և տնտեսական ծրագրեր ենք իրականացնելու այն համայնքներում, որոնք սահմանային նոր կարգավիճակ են ստացել, ստեյության հայտնվել են սահմանամերձ բնակավայրի կարգավիճակում, և այսօր կայացնենք որոշումներ, ձեռք կբերենք պայմանավորվածություններ, և կպայմանավորվենք նաև դրանց հետագա իրականացման ընթացքի վերաբերյալ։